երջանիկ լինելու մեկ մասնիկն էլ առողջ լինելն է։ Ողջույն, եթերում Պրոմեթ հաղորդաշարն է։ Այսօրվա մեր հյուրն է բժիշկ նյարդաբան Վարդուհի Խուդավերդյանը։ Վարդուհի Խուդավերդյան, բժիշկ նյարդաբան։ Բարև ձեզ, բժշկուհի ջան։ Բարև ձեզ, բժիշկ ջան։ Ինչ գույն եք նախընտրում և ինչու։ Կարծում եմ իմ բժշկական համազգեստից պարզ է, որ ես նախընտրում եմ վառ, պայծառ և լուսավոր գույներ, առավելապես կարմիր երանգ։ Երբ դիմել նյարդաբանի։ Ինչ հիվանդությունների բուժմամբ է զբաղվում նյարդաբանը։ Նյարդաբանը զբաղվում է հետևյալ հիվանդությունների բուժմամբ։ Առաջինը՝ ինսուլտ, գլխուղեղի արյան-շրջանառության սուր խանգարում, ծրված սկլերոզ, Պարկինսոնի հիվանդություն, էպիլեպսիա, Տուրետի համախտանիչ, տրիգեմինալ նևրալգիաներ, դիմային նյարդի խնդիրներ, քնի խանգարումներ, մկանային դող և շատ այլ տարբեր հիվանդություններով։ Որ պարագայում է պետք դիմել նյարդաբանին։ Եթե ունեք ձեռքերի դող, թուլություն, թմրածություն, գլխացավեր, տեսողության խանգարում, հիշողության վատացում, նոր ինֆորմացիան ընկալելու դժվարացում, կողմնորոշման խանգարում ժամանակի և տարածության մեջ, ստրես, լարվածություն, տագնապային գրոհներ, այդ բոլորը այն նշաններն են, որոնց դեպքում պետք է դիմեք նյարդաբանի։ Որոնք են նյարդաբանական հաճախ հանդիպող խնդիրները։ Առավել հաճախ պացիենտները դիմում են նյարդաբանի հետևյալ խնդիրների ժամանակ, գլխացավեր, որոնք կարող են լինել ինչպես սուր բնույթի, այնպես էլ բուծ, սեղմող, ճնշող գլխացավեր, ականջներում խշշոց, աղմուկ, գլխապտույտներ, հավասարակշռության կորուստներ, քնի խանգարումներ, բայց վերջին շրջանում առավել հաճախ է դարձել ստրես, լարվածություն, դեպրեսիա, անքնություն, կպչուն մտքեր և նմանատիպ գանգատները, որոնք արդեն իսկ ազդանշան են, որ պետք է դիմել նյարդաբանի, որպեսի հետևյալ խնդիրները ավելի չխորանան։ Նյարդաբանական բուժման կարիք ունեն նաև շաքարային դիաբետով պացիենտները։ Գիտենք, որ շաքարային դիաբետը դա լուրջ խնդիր է, որ առաջացնում է պերիֆերիկ նյարդային համակարգի, այսինքն ծայրամասային նյարդերի լուրջ ախտահարումներ։ Էնդոկրինոլոգը կարգավորելով գլյուկոզայի ցուցանիշները հսկում է շաքարային դիաբետը, բայց շաքարային դիաբետի հետևանքով առաջացած պոլինևրոպաթիաները մենք նյարդաբանությունում այդպես ենք անվանում ծայրամասային նյարդային համակարգի ախտահարումները, պոլինևրոպաթիաներ, այդ դեպքում արդեն զբաղվում են նյարդաբանը։ Շատ կարևոր պայման է, որպեսի հետ ինսուլտային շրջանում գտնվող պացիենտները պարբերաբար այցելեն նյարդաբանի, նյարդաբանական առաջնային ստատուսի զննում, հետազոտում, համեմատում ենք, տեսնենք դրական դինամիկա կա, թե հակառակը բացական դինամիկա, այս ամենը կարևոր է նրանով, որպեսի մենք հասկանանք, թե բուժմանին շարունակություն ենք վարելու և դեղորայքի ինչ կորելացիա ենք անելու։ Կամ օրինակ գլխացավերը, մենք տարբերակում ենք առաջնային և երկրորդային գլխացավեր։ Առաջնային գլխացավերը ինձ ներկայացնում են որպես առանձին միավոր, այսինքն առանձին հիվանդություն, և երկրորդային, այսինքն գլխացավը առաջացել է ինչ-որ այլ խնդրի հետևանքով, օրինակ գլխուղեղի վնասվածքի հետևանքով, կամ գլխում նորագոյացություն կա, ուռուց կա, որի հետևանքով առաջանում է քրոնիկական գլխացավ։ Խորհուրդս այն է, որ պացիենտները ինքնուրույն չխմեն ցավազրկող դեղորայք, որովհետև փորձը ցույց է տալիս, որ ցավազրկող դեղորայքի չարաշահումը նույնպես ավելի է խորացնում գլխացավերը և կարող է բերել դեղորայքային չարաշահման գլխացավերի առաջացմանը։ Որոնք են նյարդաբանական խնդիրների արդիախտորոշման մեթոդները։ Ներկայումս առավել հայտնի են հետազոտման միջոցներից մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիան և համակարգչային շերտագրությունը։ Բացի այդ, մենք ունենք նաև շատ այլ հետազոտություններ, որոնք իրականացնում ենք նյարդաբանական հիվանդությունները ախտորոշելու հարցում։ Ցավոք, այդքան էլ ծավալուն չեն օգտագործվում մարզերում։ Իհարկե, Երևանում և այլ զարգացած երկրներում շատ հաճախակի են օգտվում, պացիենտներ շատ հաճախակի են օգտվում այդ հետազոտություններից, սակայն հասանելիության բացակայության պատճառով մարզերում քիչ ենք օգտագործում այդ հետազոտությունները, որոնցից են, օրինակ, էլեկտրոնեյրոմիոգրաֆիան առավել հաճախ օգտագործվում է մկանային ֆունկցիայի խանգարումները բացահայտելու, ախտորոշելու համար, մյուսը էլեկտրոէնցեֆալոգրաֆիան, որը օգտագործվում է էպիլեպտիկ հիվանդությունների ժամանակ կամ անհայտ ցնցումային համախտանիշների ժամանակ, գիտակցության կուրսների ժամանակ, մյուսը պոլիսոմնոգրաֆիան, որը շատ հաճախ օգտագործվում է քնի խանգարումները ախտորոշելու համար կամ վեգետատիվ նյարդային համակարգի ինչ-ինչ պատճառներ հայտնաբերելու համար։ Արդյոք թիմային աշխատանքը արդյունավետ բուժման գրավականն է։ Միանշանակ այո,
Որովհետև թիմային աշխատանքը շատ կարևոր է ցանկացած բնագավառում, նույնիսկ բժշկությունից դուրս։ Օրինակ, եթե պացիենտը դիմել է ականջներում խշշոցի գանգատով, դա միշտ չէ, որ նյարդաբանական խնդիր է կամ հակառակը, օրինակ, ականջից եկող խնդիր։ Մյուսը, պացիենտը դիմել է սրտխփոցներով, դա չի նշանակում, որ պացիենտի մոտ զուտ սրտային խնդիր է, կարող է լինել հենց նյարդաբանական խնդիր։ Մյուսը, զարկերակային ճնշման տատանումները, միշտ չէ, որ այս խնդրի հիմքում ընկած է սրտային ինչ-որ խնդիր կամ անոթային համակարգի խնդիր, պատճառը կարող է լինել վահանաձև կեղձի հորմոնալ խանգարումները, երիկամային խնդիրներ, հոգեհուզական ֆակտորը շատ մեծ դեր ունի զարկերակային ճնշման տատանման հարցում։ Ուստի կարծում եմ, որ թիմային աշխատանքը դա ամենակարևոր գրավականն է պացիենտին ճիշտ և գրագետ բուժ օգնություն ցուցաբերելու հարցում։ Թիմային աշխատանքը շեշտեցիք, բերեմ օրինակ։ Ստոմատոլոգի կողմից ինձ մոտ ուղղորդված է եղել պացիենտ, ով երկար ժամանակ ամիսներ շարունակ գանգատվում էր դեմքի շրջանում, առավելապես տորին ծնոտի հատվածում, սուր ծակող բնույթի ցավերից։ Պացիենտը ուղղորդված է եղել նաև լոր մասնագետի մոտ, դիմածնոտային վիրաբույժի մոտ, նեղ մասնագետները օրգանական պաթոլոգիա չէին հայտնաբերել։ Պացիենտի հետ երկարատև զրույցից հետո, նյարդաբանական ստատուսի հետազոտությունից հետո, ինչպես նաև կատարելով որոշ նյարդաբանական դիագնոստիկ հետազոտություններ, պարզարձավ, որ պացիենտի մոտ խնդիրը ավելի շատ հոգեհուզական է, որովհետև պացիենտը ամիսներ առաջ տարել էր շատ լուրջ ստրես, և ստրեսի արդյունքում իր մոտ առաջացել էր այդ ֆսիխոգեն, այսինքն հոգեբանական բնույթի ցավերը։ Պացիենտը ուղղորդվեց համապատասխան մասնագետի մոտ, այսինքն հոգեբուժի մոտ, ստացավ համապատասխան գրագետ բուժումները և իր բոլոր ցավերը վերացան։ Եվ պացիենտը լավացավ։ Ինչպես եք սիրում անցկացնել երեկոյան հանգիստը։ Քանի որ բոլորին էլ քաջ հայտնի է, որ բժիշկները այդքան էլ շատ ազատ ժամանակ չունեն, ուստի կարծում եմ, որ բոլոր բժիշկները ինձ հետ կհամաձայնեն, որ ամենալավագույն հանգիստը դա ընտանեկան միջավայրն է։ Եվ շփումը հարազատների հետ ընտանեկան միջավայրում։ Եվ վերջում, ձեր խորհուրդը բուժառուներին։ Խորհուրդս հետևյալն է. ցանկացած փոքր խնդրի առկայության դեպքում առանց հապաղելու դիմել մասնագետի, որովհետև նույնիսկ փոքր խնդրի հետևում կարող է թաքնված լինել ինչ-որ խրոնիկ կամ բարդ հիվանդություն։ Շնորհակալություն։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Հրաժարվելուց առաջ պետք է իմանալ մասնագետի կարծիքը։ Նապոլեոն Հիլ, եթերում Պրոմեթ հաղորդաշարներ, ցտեսություն։